Մարզիկներն արդեն ռինգում են, 16 տարեկան հունն է, 66 կիլոգրամ քաշային կարգում, մենամարտելու են 2 ռաունդ 2 րոպե տևողությամբ։ Սկսվեց առաջին ռաունդը, մի անգամից առանց հետախուզական աշխատան կատարելու Կապուտանկյան Մարզիկը շատ ակտիվ մենամարտ է իրականացնում, հարվածները նպատակին են հասնում, թե ձեռքի և թե ոտքի։ Ակտիվ պայքար է, երկու ստեկ հարվածներ, աչիլ ձախից, Պարանոցից բրնված Կապուտանկյան Մարզիկի կողմից։ Այստեղ ընդունեց հարվածը Կարմիրանկյան Մարզիկը, անընդհատ հարվածներ է հասցնում Կապուտանկյան Մարզիկը, և տեսնենք ինչ է այստեղ կատարվում, թեշ պայքար, հարվածների տեղատարապ, Կարմիրանկյան Մարզիկը նույնպես հարվածների իրականացնում, Կարմիրանկյան Մարզիկը նկատողություն է ստանում, հիշեցնեմ, որ այս մրցաշարը Docando Fight մրցաշարն է, իսկ այստեղ տեսեք պայքար գրիվ, համար պայքար է, Կապուտանկյան Մարզիկը հարվածների միջոցով կարողանում է միավորներ վաստակել, սակայն Կարմիրանկյան Մարզիկ Էդգարը նույնպես ակտիվ է և փորձում է հետ չմնալ։ Տասվարկյան ընդհանեն առաջին դիտարժան ռաունդին, հավաքված է պետք աշխատել, ժամանակ, ավարտվեց առաջին ռաունդը, 1 րոպե ընդմիջում, որից հետո Մարզիկները որոշիչ 2-րդ ռաունդը կմենամարտեն։ Ընդմիջում ավարտվեց և սկսվեց 2-րդ ռաունդը, հիշեցնեմ, որ այս մենամարտը վերջի մենամարտն է այսօրվա, դիտարժան մենամարտը։ Կապուտանկյան Մարզիկը գրագետ հարվածները իրականացնում, թե ձեռքի և թե ոտքի, որի արդյունքում վաստակում է միավորներ։ Շարունակվում է պայքարը, նորից Կապուտանկյան Մարզիկը ակտիվ հարվածները իրականացնում, հոգնել են երկու Մարզիկներն էլ, շատ քիչ ժամանակ է մնացել մենամարտի ավարտին, որոշիչ 2-րդ ռաունդն է, մեկը մյուսի հետևից հարվածներ են իրականացնում Մարզիկները, փորձելով հաղթանակը կորզել, Կապուտանկյան Մարզիկը աջձախ ձեռքի հարված իրականացրեց, շրջադարձ հարվածը չիրականացավ, Կարմիրանկյան Մարզիկի կողմից, տեսնենք ինչ այստեղ կատարվում, ոչինչ, պայքար,
Մարզիչները նույնպես ոգևորում են իրենց մարզիկներին։ Ինչպես նկատում են Կաբուտանգյան մարզիկին նկատողություն ժամանակը ձգելու համար, մրցարարների որոշմամբ շատ քիչ ժամանակ է մնացել մենամարտի ավարտին։ Փոխադարձ հարվածներ, պայքար և ձեռքի և ոտքի հարվածներ, որոնք բերում են մեր մարզիկներին միավորներ։ 10 վայրկյան ընդամենը այս որոշիչ ռաունդին, ընդամենը 10 վայրկյան և կորոշվի նրանցից, ով էր այսօր ուժեղագույնը։ Ժամանակ, իհարկե արժանին պետք է մատուցել մեր երկու մարզիկներին էլ, սա այսօրվա վերջին մենամարտն էր, 66 կիլոգրամ քաշային կարգում։ Ինչպես նկատեցին, հաղթող ճանաչվեց Կաբուտանգյան մարզիկ Ռուբեն Կարապետյանը, շատ դիտարժան մենամարտ, պարգևատրումը իրականացնում է Հայաստանի Դուքենդո ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը, շնորհավորում ենք բոլոր մարզիկներին։